Շնորհակալ եմ Արկարժան պարոն Արշակյան, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ։ Քանի որ ես շատ ժամանակ չունեմ, ես կփորձեմ շատ ամփոփ 1-2 խնդիրների վերաբերյալ պարզապես խոսել։ Մինչև ընթացիկ խնդիրներին անդրադառնալը, հատկապես կուզենամ արձանագրել, որ այս ամբիոնում եւ ընդհանրապես այս շենքում, այս նիստերի դահլիճում ժողովրդավարական բանավեճը պետք է լինի խնդիրների քննարկման միակ տարբերակը եւ չի կարող լինել երևույթների եւ ոչ մարդկանց ժողովրդավարական բանավեճի շրջանակներում համարժեք քննարկումից բացի որևէ այլ տարբերակ, որովհետեւ բնականաբար դա հանգեցնելու է ոչ միայն ժողովրդավարության, այլ ընդհանրապես մարդու իրավունքների պաշտպանության համակարգի հետ կապված բազմաթիվ խնդիրների։ Ես իհարկե կանդրադառնամ նաև որոշակի հարցերի, որոնց հետ կապված նաև իրավունքների կտրվածքով այս 2 օրերի շրջանակներում խոսել են գրեթե բոլորը, խոսել եմ նաև ես, բայց կուզենամ առանց մարդկանց անդրադառնալու մի կարևոր հանգամանքի վերաբերյալ խոսել, քանի որ ելույթների մի մասի ընթացքում նաև աշակերտներ էին ներկա այս դահլիճում, եւ ըստ էության խոսքերից մեկը, որը հնչեցվեց падգամավորներից մեկի կողմից, ես որպեսի պարզապես խոսքը չհնչեցնեմ, падգամավորի ազգանունը կհնչեցնեմ, Տիկին Թովմասյանի կողմից, ուզում եմ հատուկ շեշտադրել աշակերտներին, որ նախ երբեք իրենք նման խոսք չհնչեցնեն որևէ մեկի նկատմամբ, եւ երկրորդը, եթե հանկարծ որևէ մեկը իրենց նկատմամբ հնչեցնի նման խոսք, իրենք պարտադիր նախ խոսեն այն հանգամանքի մասին, որ դա ըստ էության հանդիսանում է բուլինգի դրսևորում, որովհետև իհարկե ես չեմ խոսում մեր միջավայրում, ես խոսում եմ երեխաների միջավայրում նման երևույթների մասին, որովհետև ոչ թե հարցերի բովանդակության եւ երևույթների վերաբերյալ խոսելը, այլ մարդու տարբեր առանձնահատկություններ թիրախավորելը ըստ էության բուլինգի դրսևորում է, եւ բուլինգի հաղթահարման տարատեսակ եղանակներ կան, եւ սիրելի երեխաներ, խնդրում եմ նկատի ունենաք, որ նախ նման խոսք չի կարելի հնչեցնել, որովհետև դա մարդու առանձնահատկությունների հետ կապված թիրախավորում է եւ արդյունքում նաև դա հանգեցնում է իհարկե ոչին պարագայում, բայց երեխաների պարագայում վստահաբար այդպես է, հոգեբանական, ֆիզիկական, ճնշման, բռնության եւ այլ դեպքերի, ինչը բնականաբար անթույլատրելի է, եւ եթե սիրելի երեխաներ ձեր հետ կապված նման դեպք տեղի ունենա, պարտադիր նախ պետք է դրա մասին խոսել եւ պարտադիր պետք է ուսուցիչներին այդ մասին հայտնել։ Իհարկե շատ հանգամանքների վերաբերյալ կարող եմ խոսել, բայց դարձել, քանի որ Տիկին Թովմասյանի կողմից հատուկ ուշադրություն շեշտադրվեց մի հանգամանքի վրա, որ ես անընդհատ չեմ ուզում շեշտադրել, անընդհատ փորձում եմ անուշադրության մատնել, քանի որ դրա մեջ պարունակվում են նաև առարևույթ հանցակազմի հատկանիշներ, եւ ես դրա վերաբերյալ այս մի տարվա ընթացքում ընդհանրապես որևէ հաղորդում իրավապահ մարմիններին չեմ ներկայացրել։ Ամեն դեպքում կուզենամ անդրադառնալ այն հանգամանքին, որ օրինակ նկարների տարածման վերաբերյալ խոսեցիք Տիկին Թովմասյան եւ այլն, ոչ միայն արարքն է ինքնին հանցակազմի հատկանիշներ պարունակում, այլ կարծում եմ նաեւ նման արարքների նման մակարդակով տարածումը բնականաբար իր մեջ եւս իրավունքի արժեքներին հակասող երևույթներ է պարունակում, ինչը պիտի բնականաբար բացառենք։ Ես ուզում եմ հատուկ արձանագրել այն հանգամանքը, որ տարբեր ժամանակահատվածներում մեր գործընկերների կողմից այսպես շանտաժի եւ տարբեր այլ մեթոդների միջոցով մեզ, չգիտեմ, ինչ որ բաների հարկադրանքի փորձեր կատարել, օրինակ, եթե դուք այս հարցի վերաբերյալ հենց այսպիսի ձևակերպումներով հանդես չգաք, մենք ձեր հետ կապված սոցիալական հարթակներում կամ զանգվածային լրատվության միջոցներում որոշակի տեղեկատվություն կհրապարակենք կամ միջազգային գործընկերներին այդ մասին կհայտնենք։ Ուզում եմ ասել, որ սա մեզ համար անընդունելի է եւ բնականաբար մեզ համար ազդեցիկ չէ, որովհետեւ թե ես որպես մարդու իրավունքների պաշտպան, թե իմ ղեկավարությամբ աշխատող մի փաստատությունը չենք առաջնորդվում ենթամշակույթի, շանտաժի եւ այլ կանոններով, չենք աշխատում կուլիսների հետևում, այլ բոլոր գործընկերների հետ մենք փորձում ենք պահպանել համագործակցային միջավայր, եւ այդ միջավայրը ենթադրում ենք նաեւ մեր գործընկերներից։ Երեք, մենք խոսում ենք նաեւ անդիմադիր գործընկերների հետ համագործակցային միջավայրի մասին, որի արդյունքում մենք հնարավորություն ենք ստացել այդ թվում նաև տարեկան հաղորդման շրջանակներում տարբեր դեպքեր թվարկելու, որոնց մենք ըստ էության ականատես ենք դարձել նրանց ահազանգերի արդյունքում։ Ես կարծում եմ, որ դա միակ տարբերակն է պատշաճ երկխոսություն ունենալու, եւ նաեւ իմ հանձնառությունն եմ ստանձնում տարբեր թեմաների շուրջ նման պատշաճ երկխոսության հետ կապված տարբեր քննարկումներ կազմակերպելու։ Ես խոսքիս վերջում կխոսեմ այս օրերի ընթացքում տեղի ունեցող հավաքների եւ դրանց շրջանակներում իրավասու մարմինների գործողությունների մասին, բայց մինչ այդ ուզում եմ հատուկ արձանագրել, որ այո, անկախությունն ինձ համար, որպես մարդու իրավունքների պաշտպան, ունի
բացառիկ կարևորություն եւ ընդ որում այդ անկախությունը ես կարևորում եմ ինչպես բնականաբար առաջին հերթին պետական մարմիններից եւ պաշտոնատար անձանցից, բայց նաեւ բոլոր այլ դերակատարներից, այդ թվում թե անդիմադիր գործընկերներից, թե հանրային գործիչներից, թե զանգվածային լրատվության միջոցներից եւ այլն։ Այո, ես հատուկ կուզենամ արձանագրել, որ կարևորում եմ այն միջավայրը, որը պետական մարմինների եւ պաշտոնատար անձանց հետ հարաբերություններում է ձևավորվել մարդու իրավունքների պաշտպանի գործունեության տեսանկյունից, որովհետեւ ես բազմիցս եմ այդ թվում տարբեր քննադատական ելույթներով հանդես եկել, տարբեր հարցեր բարձրաձայնել եմ, որի վերաբերյալ նույնիսկ որևէ մեկը չի լսել, եւ ուրախ եմ, որ ոչ թե ստացել եմ այսպես հանդիմանություն կամ ընդդիմադիր կեցված, այլ ստացել եմ խնդիրների ընդունում եւ շատ կարևորում եմ, որպեսզի այս միջավայրը պահպանվի մեր գործընկերների հետ, կարևորում եմ նաև նույն միջավայրը, երկխոսության միջավայրը մեր այլ գործընկերների հետ։ Ընդ որում մենք մեր գործունեությունը իրականացնում ենք ազնվության եւ պրոֆեսիոնալիզմի համատեքստում։ Ինչ վերաբերում է այս օրերին տեղի ունեցող հավաքներին, քանի որ կարծում եմ սա բոլորին հետաքրքրող ամենալուրջ թեմաներից մեկն է, կուզենամ հատուկ արձանագրել եւ այդ մասին այո ես էլ եմ խոսել, որ նախ խաղաղ հավաքների ազատությունը պետք է երաշխավորված լինի, բայց նաեւ խոսել ենք այն մասին, որ հավաքների ազատությունը այո կարող է սահմանափակվել, բայց ի վերջո մեր պետական իրավասու մարմինները պետք է ձեռք բերեն բավարար հմտություններ իրավունքի սահմանափակումը հիմնավորելու եւ համաչափությունը հիմնավորելու համար, որովհետեւ հակառակ պարագայում մենք անընդհատ գործենք ունենալու տարատեսակ խնդիրների հետ, եւ այո, պետք չէ ընկնել ծայրահեղության մեջ, այո, հավաքների ազատությունը իրոք կարող է սահմանափակվել եւ խաղաղ բնույթը պետք է երաշխավորվի, բայց այդ սահմանափակումները պետք է ունենան հիմնավորվածություն։ Ինչ վերաբերում է տեղի ունեցածի հետ կապված տարբեր խնդիրներին, ի նկատի ունեմ ոչ միայն Տավուշում, այլ նաև Հանրապետության տարբեր այլ հատվածներում, ես նաև սրա վերաբերյալ հրապարակային եմ խոսել, այո, ընթացքում արձանագրվել են ոստիկանության կողմից առարևույթ անհամաչափ ուժի գործադրման դեպքեր, միևնույն ժամանակ մենք արձանագրել ենք տարատեսակ խնդիրներ, օրինակ առանց օրինական պահանջ ներկայացնելու, օրինական պահանջը ներկայացնելու եւ դա չկատարելու հիմքով անձանց ազատությունից զրկելու հետ կապված հարցեր, նվազագույն իրավունքները չերաշխավորելու հետ կապված հարցեր, տարատեսակ այլ խնդիրներ, որոնք վերաբերում են օրինակ անձին ազատությունից զրկելու հիմքերը եւ պատճառները նրան չներկայացնելուն, կամ որ ավելի մտահոգիչ է, եթե սատեղի է ունենում այն պարագայում, երբ անձը քրեական որոշակի գործընթացների շրջանակներում է ազատությունից զրկվում եւ այլն եւ այլն, բայց միևնույն ժամանակ արձանագրել ենք նաեւ հավաքի մասնակիցների կողմից բռնության կոչերի գործադրման անթույլատրելիություն, ատելության խոսքի անթույլատրելիություն, որի հետ կապված տարբեր երևույթներ եւ իրավիճակներ նույնպես արձանագրվել են։ Հետևաբար խնդիրներին չի կարելի նայել միակողմանի, ավելին մոռացանշեմ նաեւ երեխաների լավագույն շահի հետ կապված հանգամանքները եւ հարցերը, կամ լրագրողների մասնագիտական գործունեության անխոչընդոտ իրականացման հետ կապված հարցերը, որոնց վերաբերյալ եւս խոսել ենք։ Ուստի ամենակարևոր հանգամանքը հետևյալն է. նախ խնդիրները ոչ թե օգտագործել, այլ փորձել խնդիրների համար գտնել լուծումներ, ընդ որում փորձել այդ լուծումները գտնել համատեղ ուժերով, որովհետև մեզանից որևէ մեկը առանձին անհատապես չի կարողանա այդ խնդիրներին որևէ տեսակի լուծումներ տալ։ Անընդհատ տարբեր հարցեր են հնչեցվում այն մասին, որ այս հարցով օրինակ, չգիտեմ, դուք չզբաղվեցիք, մյուս հարցով չզբաղվեցիք, պատճառն իրականում այն է, որ իմ գործիքակազմը անսահմանափակ չէ, եւ ավելին ասեմ, մանդատի խախտումն էլ հանգեցնում է նրան, որ միջազգային գործընկերները այո կարող են շեշտադրել, որ չեն կարող արժանը հավատամարել այն ինֆորմացիան, որը տրամադրվում է այդ թվում իմ կողմից։ Խոսքը վերաբերում է ինչպես հարկադրանքի տարեր պարունակող տարբեր միջոցառումների իրականացմանը, այնպես էլ օրինակ սահմանազատման եւ սահմանագծման օրինականության հետ կապված դիրքորոշումներ հայտնելուն, որը մարդու իրավունքների պաշտպանի մանդատին վերաբերելի հանգամանք չէ, եւ ես բնականաբար պատրաստ եմ ցանկացած հարց ոչ միայն դարձնել բոլոր գործընկերների հետ ժողովրդավարական բանավեճի շրջանակներում քննարկման առարկա, այլ նաև դառնալ հարթակ որպես մարդու իրավունքների պաշտպանի հաստատություն բոլոր խնդիրները լուծելու ուղղությամբ, որովհետև ի վերջո առանց պատշաճ երկխոսության նշված խնդիրները անընդհատ մնալու են անլուծելի։ Շնորհակալ եմ։ Տիկին Մանասյան, շնորհակալություն թե ձեր կատարած աշխատանքի եւ թե ազեկույցի համար, շատ բովանդակային քննարկում ունեցանք, շնորհակալություն եմ ձեզ հայտնում եւ բարի երթ։